Երեկվա զարգացումներն ընդհանուր առմամբ ցույց տվեցին շատ հետաքրքիր բան, թե ինչ է պատրաստվում անել Արթուր Վանեցյանը քաղաքականության մեջ։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը, անդրադառնալով ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի գրառմանը, որտեղ նշել էր. «Ձեր միջից վարչապետին նոր թեկնածու ընտրեք»։ Նրա խոսքով դրա մասին են վկայում նաև այն լուրերը, որ Վանեցյանը հիմնադրամ է ստեղծում, որպեսզի նպաստի ժողովրդավարության զարգացմանը երկրում։ Այսպիսով ակնհայտորեն տեսանելի դարձավ, որ Արթուր Վանեցյանն իր առաջնահերթությունն է համարում հասնել Հայաստանում կառավարության և վարչապետի փոփոխությանը։ Հիմա դա իր նախաձեռնությունն է, իր անձնական վրեժը, թե իր միջոցով այլ կեն խաղում Նիկոլ Փաշինյանի դեմ, այլ քննարկման թեմա է։ Բայց ակնհայտ է, որ Արթուր Վանեցյանը երեկ ուղղակի տրվեց գայթակղությանը և բացահայտեց իր խաղաքարտերը, որոնք անկեղծ ասած ամենևին հուսադրող չեն, ասաց Ստյոպա Սաֆարյանը, հավելելով, որ սրանով նախ Վանեցյանը բացահայտում է, որ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի լուսմանը խոչընդոտող պաշտոնյաներից մեկն ինքն է եղել, ինչը բավականին լուրջ է։ Երկրորդը, երեք հայտարարությունների միջև կապը, որոնց մասին ես հիմա կխոսեմ, ցույց է տալիս և ապացուցելու է գալիս այն, որ Վանեցյանը, լինելով ազգային անվտանգության ծառայության տնօրեն, զբաղվել է բացարձակապես այլ գործառույթներով, այդ թվում չի բացառվում, որ Նիկոլ Փաշինյանի և Հրայր Թովմասյանի միջև կապ հաստատելու, այսպես ասած, տանել բերելու առաքելությամբ։ Որովհետև ամսի 15-ին, երբ իրավապահ մարմինները խուզարկություն էին իրականացնում Հրայր Թովմասյանի բնակարանում, Արթուր Վանեցյանը գրառում կատարեց, որ ինքը ժամանակին հենց դրա մասին էր զգուշացնում, որից հետո հենց իր տան տարածքից Հրայր Թովմասյանը խնդրեց Վանեցյանին խոսել և պատմել, թե ով և ինչ է խոսել իր հետ։ Նա ակնարկում է ինչ-որ բաներ, որոնց համար ինքն իբրև թե ամաչում է, թե խայտառակում են երկիրը։ Չգիտես ինչու ինքը չի ուզում այդ բաների մասին պատմել, որ ինքը խայտառակվողը չլինի, բայց ուզում է Արթուր Վանեցյանը լինի, եթե դա իհարկե խայտառակում է, ընդգծեց հանրային խորհրդի նախագահը։ Սաֆարյանը հիշեցրեց, որ Նիկոլ Փաշինյանը լրացնելով այս շղթան հասկացնում է, որ Հրայր Թովմասյանը նախ փորձել է անձնապես շփումների դուրս գալ իր հետ, ինչը մերժվել է, այնուհետև ինչ որ մարդիկ են ուղերձներ հասցրել իրեն Հրայր Թովմասյանի կողմից ծառայություններ մատուցելու վերաբերյալ։ Այսինքն այդ մարդիկ կարող էին լինել նրանք, ովքեր անմիջապես շփվում են Նիկոլ Փաշինյանի հետ, և դժվար չէ ենթադրել, որ այդպիսին կարող էր լինել Արթուր Վանեցյանը, ում Հրայր Թովմասյանը խնդրում էր հայտնել այդ տեղեկությունները և խայտառակել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ահա երեկ Արթուր Վանեցյանը փոխանակ արդեն իր պարզաբանումները ներկայացնի, թե ում մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, ով է այդ ուղերձը տանող բերողը, ինչ է ուզում Հրայր Թովմասյանը, որ ինքը խոսի, ինչից է տեղյակ ինքը, որ հրաժարվում է խոսել, շեղում է հանրային ուշադրությունն իր թվիթով և այդպիսով բացահայտում իր քաղաքական խաղի նպատակը, Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնելը, ասաց նա։ Ստյոպա Սաֆարյանը ցավալի է համարում, որ նախկին պաշտոնյաներից հեռանալիս Նիկոլ Փաշինյանը խնայեց նրանց և ինքն իրեն, քանի որ հենց ինքն է նշանակել նրան այդ պաշտոնում։ Խուսափեցին հրապարակել, թե նրանք ինչով են զբաղված եղել, բայց երեկ ակնհայտ դարձավ, որ Արթուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայության պետ եղած ժամանակ շեղվել է իր պարտականություններից։ Չեմ ասում թերացել, թեև շատ հարցերում թերացել է, այդ թվում Փաշինյանին գաղտնալսելու, իրենց գաղտնալսելու և ազգային անվտանգության հետ կապված այլ խնդիրներով, բայց նաև շեղվել է իր ծառայողական պարտականությունների կատարումից և փորձել է սահմանադրական դատարանը մտցնել Նիկոլ Փաշինյանի վերահսկողության տիրույթներ։ Բարեբախտություն է, որ Նիկոլ Փաշինյանը մերժել է այդ ծառայությունը, հայտարարեց նա, հավելելով, որ Վանեցյանը և մյուսներն այսպիսի պրիմիտիվ խաղով շանս չունեն հաղթելու։ Նյութի աղբյուր, առաջին AM.